Բարեձեզ, մենք շարունակում ենք աշխատել Scratch միջավայրում և այսօր պատրաստելու ենք շատ հետաքրքիր խաղ, որը կոչվում է Memory Game։ Այս խաղում մենք ընդհանրապես պետք է շրջելով քարտերը, հիշենք քարտերի տակ թաքնված օբյեկտներին և երկու իրար նման օբյեկտ գտնելու դեպքում դրանք կանհետանան, իսկ մենք կստանանք միավոր։ Այժմ եկեք անցնենք խաղի ստեղծմանը, ստեղծենք նոր նախագիծ։ Մեզ անհրաժեշտ չի լինելու կատվի կերպարը, մենք ինքներս պետք է նկարենք մեր կոստյումին, նկարենք նախ քարտի ետևի կողմը, եկեք այն նկարենք սովորական ուղղանկյուն, իսկ գույնը ընտրենք երկու գույնի խառնուրդ, օրինակ կանաչ, իսկ մյուս գույնը թող լինի դեղին, եւ այդպես ներկենք մեր քարտը։ Իսկ նրա եզրագծերը փոխենք եզրագծի չափը օրինակ նշելով 20 եւ երանգը նույնպես փոխենք ավելի բաց երանգ։ Իհարկե քարտի դիզայնը դուք կարող եք ձեր ուզած երանգներով անել։ Ֆիքսենք մեր քարտը կոնկրետ կոորդինատում, փոխենք նրա կոստյումի անունը նշելով 1 եւ կրկնօրինակենք այս մեր կոստյումից եւս 3 հատ։ Իսկ մյուս կոստյումներում մենք արդեն նկարելու ենք մեր կերպարներին, որոնք ես ընտրել եմ մրգեր։ Դրա համար եկեք սպրայթների ցանկից ընտրենք այդ մրգերը։ Դուք կարող եք ընտրել այլ կերպարներ, օրինակ ես ընտրել եմ 3 միրգ։ Առաջինը ընտրենք բանանը, երկրորդը կարող ենք ընտրել արդեն ձմերուկը եւ վերջում կարող ենք ընտրել նաեւ խնձոր։ Ահա այս 3 մրգերը, որոնք որ մենք պետք է դնենք մեր կոստյումների վրա։ Նախ բանանը պատճենենք այստեղ, անցնենք մեր քարտի կոստյումում եւ երկրորդ կոստյումում տեղադրենք բանանը, սեղմելով փաստ կոճակը։ Այս նույն քայլերը կատարենք նաև մյուս երկու մրգերի դեպքում, ավելացնելով արդեն նրանց համապատասխան կոստյումների մեջ, որից հետո արդեն կարող ենք ջնջել մնացած մրգերը եւ անցնել արդեն կոդավորման հատվածը։ Այստեղ նախ եւ առաջ մենք պետք է ֆիքսենք իհարկե մեր քարտի կոորդինատները եւ պետք է այնպես անենք, որ այն ստեղծի կլոններ եւ յուրաքանչյուր կլոնների համար հետագայում կոդավորենք, որ պատահական կոստյումներ նրանք ունենան։ Այժմ կոդավորման հատվածում նախ տեղադրենք դրոշակը, որից հետո կոորդինատները ֆիքսելու համար տեղադրում ենք go to xy բլոկը եւ անպայման նշում, որ կոստյումս նախ եւ առաջ լինի առաջին կոստյումը, քանի որ բոլոր քարտերը ի սկզբանե պետք է շրջված լինեն։ Դրանից հետո control բաժնից վերցնենք repeat բլոկը, օրինակ եկեք նախ ստեղծենք 3 կլոն, որից հետո կավելացնենք կլոնների քանակը։ Այստեղ տեղադրենք create clone of myself բլոկը եւ անպայման նշենք, որ փոխվի ամեն կլոնը ստեղծելուց հետո փոխվի նրա x կոորդինատը, օրինակ 100-ով։ Դրանից հետո արդեն գցենք այստեղ ու փորձարկենք, տեսնում ենք, որ ստեղծվեց քարտեր, բայց այստեղ ստեղծվեց մնաց նաև մեր օրիգինալ քարտը։ Դրա համար եկեք նրան բերենք սկիզբ ու նշենք, որ ի սկզբանե այն չպետք է երևա, իսկ երբ որ ստեղծվում է կլոնը նոր երևա։ When I start as a clone, show։ Այժմ եթե փորձարկենք, ավելի ճիշտ է աշխատում։ Հիմա անցնենք առաջ։ Նշենք, որ կլոնների քանակը ավել լինի, քանի որ մեզ անհրաժեշտ է 6 կլոն, նաև 3 հատ ներքևում։ Յուրաքանչյուր մրգի համար պետք է ունենանք 2 քարտ։ Դրա համար այստեղ տեղադրենք եւս մեկ repeat block, նրա մեջ նշենք 2 եւ նշենք, որ արդեն 3 հատ ստեղծելուց հետո նա անցնի հաջորդ տող։ Դրա համար հաջորդ տողում պետք է ֆիքսենք նրա x կոորդինատը, կրկին նշենք սկզբնական x կոորդինատը -89 իմ դեպքում եւ փոխենք նրա y-ը, որպեսզի նա իջնի ներքև։ Օրինակ կարող ենք էլի նշել 100, -100, որպեսզի իջնի ներքև։ Կարող ենք մի քիչ մեծացնել y-ի չափը, նշենք օրինակ -120 եւ կրկին սեղմենք դրոշակը, արդեն ավելի լավ է։ Հաջորդիվ արդեն մենք պետք է ստեղծենք փոփոխական, որը կանվանենք costume number, դա մեզ կօգնի ֆիքսել մեր կոստյումների համարները, հետագայում նրանց դիմելու համար։ Եվ պետք է ստեղծենք ցուցակ, որտեղ մեր յուրաքանչյուր քարտի համար մենք գրենք, թե որ քարտը որ կոստյումը պետք է ունենա։ Այսինքն 6 հատ կոստյում կավելացնենք այստեղ պատահականության սկզբունքով եւ յուրաքանչյուր քարտ արդեն կունենա իրեն համապատասխան կոստյումը։ Օրինակ ցուցակի առաջին էլեմենտը դա համապատասխանում է մեր առաջի քարտին եւ առաջին էլեմենտի մեջ մենք որ կոստյումը նշենք, նշանակում է մեր առաջի քարտը պետք է ունենա այդ կոստյումը։ Հիմա եկեք այստեղ եւս մեկ փոփոխական ստեղծենք, որ արդեն կկանվանենք clone index, այսպես մենք կֆիքսենք կոնկրետ մեր clone-ի համարը։ Եվ նշենք, որ ամեն անգամ կլոնը ստեղծելուց հետո նա այդ clone index փոփոխականի արժեքը մեծացնի 1-ով, որպեսզի մենք իմանանք, թե քանի կլոն ունենք եւ դրոշակը սեղմելիս այս clone index-ը զրոյացնենք։ Բայց ամեն անգամ կլոնը ստեղծելուց, երբ որ մենք clone index-ի արժեքը մեծացնում ենք 1-ով, մենք պետք է յուրաքանչյուր քարտին նշենք, թե նա որ համարի կլոնն է։ Դրա համար եւս մեկ փոփոխական ենք ստեղծում, որը կանվանենք card number, բայց այս card number-ը մենք կանվանենք
կնշենք, որ այն լինի միայն այս sprite-ի համար, for this sprite only։ Այսպես յուրաքանչյուր կլոն ունենում է իր անհատական փոփոխականը, card number-ը։ Եվ երբ որ դուք արդեն սեղմեք այս կլոնների վրա, դուք կարող եք իմանալ կոնկրետ նրանց card number-ը։ Սա նշանակում է, որ յուրաքանչյուր կլոնի համար ստեղծվում է card number փոփոխականը առանձին եւ կապ չունեն այդ փոփոխականի արժեքները մեկը մյուսի հետ։ Հետևաբար, երբ որ մենք սկսում ենք որպես կլոն, card number-ի մեջ պետք է պահենք clone index փոփոխականի արժեքը, որպեսզի այդ կլոնի card number-ի համարը ճիշտ լինի, թե նա որ համարի card-ն է։ Հիմա անցնենք առաջ։ Հիմա արդեն ժամանակն է, որպեսզի մենք ընտրենք պատահական կոստյումների համարները, որպեսզի յուրաքանչյուր քարտին հետո վերագրենք իրեն համապատասխան կոստյումը։ Դրա համար այստեղ տեղադրում ենք եւս մեկ դրոշակ, այնուհետև նշում կրկնել 6 անգամ, քանի որ ունենք 6 քարտ, եւ նշում, որ costume number-ի մեջ նա պետք է ընտրի 2-ից 4-ը պատահական թիվ։ Դա մեր կոստյումների համարներն են 2-ից 4-ը։ Եվ նրա ընտրված պատահական համարը նա պետք է ավելացնի random costume ցուցակի մեջ։ Եթե տեսնում եք, այստեղ ցուցակի մեջ ավելացվեց 6 հատ կոստյումի անուն եւ ամենակարևորը, որ դրանք համարակալված են։ Այսինքն մենք հասկանում ենք, որ առաջի քարտի կոստյումը պետք է լինի 2-ը, երկրորդ քարտի կոստյումը պետք է լինի 3-ը եւ այսպես մինչեւ 6-րդ քարտի կոստյումը մենք ընտրել ենք։ Այստեղ ավելացնենք նաև delete all բլոկը, որպեսզի ամեն անգամ դրոշակը սեղմելիս մեր ցուցակը մաքրվի եւ նորից ավելացվեն նրա մեջ էլեմենտներ, համարները չխախտվելու համար եւ նշենք, երբ որ սեղմում ենք այս sprite-ի վրա, այդ ժամանակ մեր sprite-ի կոստյումը պետք է փոխվի այն կոստյումով, որը որ նախատեսված է նրա համար։ Այսինքն, եթե մենք սեղմում ենք օրինակ երկրորդ կոստյումի վրա, ապա նրա կոստյումի համարը պետք է լինի այն կոստյումը, որը նշված է մեր ցուցակի մեջ երկրորդ համարի տակ, քանի որ մենք սեղմել ենք երկրորդ քարտի վրա։ Դրա համար տեղադրում ենք switch costume բլոկը, այստեղ տեղադրում item բլոկը, բայց նշում card number փոփոխականը, քանի որ նշեցինք, որ յուրաքանչյուր կլոն, այսինքն յուրաքանչյուր քարտի համար այս card number փոփոխականը տարբեր է, եւ որ քարտի վրա կսեղմենք, նրա համարի էլեմենտը, նրա համարի տակ գրված կոստյումի համարը թող լինի այդ պահին նրա կոստյումը։ Եթե հիմա փորձարկենք, տեսնում ենք, որ յուրաքանչյուր քարտի վրա սեղմելիս արդեն նրա համարի տակ որ կոստյումի անունը գրված է, այդ կոստյումն է նա ձեռք բերում։ Այստեղ բայց պետք է կատարենք փոփոխություն, քանի որ հնարավոր է ցուցակի մեջ պատահականության սկզբունքով ընտրված թվերը 2-ից ավել անգամ կրկնվեն։ Բայց մենք պետք է անպայման յուրաքանչյուր մրգից ունենանք 2-ը։ Դրա համար մենք կստուգենք, կավելացնենք մի քանի if պայման։ Այստեղ if պայմանի մեջ պետք է նշենք, որ եթե մեր ցուցակը պարունակում է մեր արդեն այդ պատահական ընտրված համարը, այդ դեպքում պետք է նաև ստուգենք արդյոք ցուցակի երկարությունը մեծ է 2-ից, որովհետև եթե այն 2-ից ցածր է, ապա իմաստ չկա ստուգելու։ Դրա համար վերցնենք length բլոկը եւ ստուգենք արդյոք այն մեծ է 2-ից։ Եթե այո, end բլոկի օգնությամբ միացնենք այս երկու պայմանները իրար։ Եթե երկու պայմաններն էլ ճիշտ են, այսինքն պարունակվում է մեր թիվը այս ցուցակում եւ մեր ցուցակի երկարությունը մեծ է 2-ից, նա պետք է ստուգի, թե քանի անգամ է կրկնվում մեր ընտրված կոստյումի համարը։ Դրա համար տեղադրում ենք repeat բլոկը։ Repeat-ի ներսում տեղադրում ենք մեր ցուցակի երկարությունը, քանի որ հերթով բոլոր ցուցակի բոլոր էլեմենտների վրայով պետք է անցնենք եւ տեսնենք, թե քանի անգամ է կրկնվում մեր պատահական ընտրված թիվը։ Տեղադրում ենք if բլոկը։ Եկեք այստեղ ստեղծենք եւս մեկ փոփոխական, որը կանվանենք index, դա մեր ցուցակի էլեմենտների համարները փոխելու համար է։ Այն, քանի որ ցուցակը սկսվում է 1-ից, այստեղ սկզբից կգրենք 1 եւ if-ով կստուգենք, որ եթե costume number-ը հավասար է մեր ցուցակի այդ ինդեքսի կոստյումի համարին, տեղադրում ենք item-ը, իսկ այս մեկի փոխարեն տեղադրում ենք մեր index փոփոխականը։ Եթե հավասար է դրան, ապա եկեք ստեղծենք եւս մեկ փոփոխական կրկնումները հաշվելու համար, թե քանի անգամ կրկնվեց costume number-ի մեջ պահպանված թիվը մեր ցուցակի մեջ։ Այստեղ ստեղծենք փոփոխական, անունը կարող ենք դնել repeat, եւ if-ի ներսում տեղադրենք change repeat by one բլոկը, բայց այդ repeat-ը ի սկզբանե պետք է զրոյացնենք, ամեն անգամ նա պետք է զրոյանա։ Իսկ կրկնում հանդիպելու դեպքում նրա արժեքը մեծացնենք 1-ով եւ արդեն if-ից հետո փոխենք նաեւ ինդեքսի արժեքը, որպեսզի նա անցնի ցուցակի հաջորդ էլեմենտին։
Բայց դեռ այսքանը չէ, մինչև ցուցակի մեջ ավելացնելը մենք արդեն պետք է ստուգենք repeat-ի մեջ գրված արժեքը։ Եթե repeat-ի մեջ գրված արժեքը 2 է, ստացվում է, որ մեր ընտրված թիվը արդեն 2 անգամ կրկնվել է ցուցակում։ Հետևաբար նրան չպետք է ավելացնենք ցուցակի մեջ։ Տեղադրում ենք միայն if բլոկը եւ այստեղ ստուգում արդյոք repeat-ը մեծ է 1-ից։ Տեղադրում մեծի նշանը եւ ստուգում repeat-ը մեծ է 1-ից, բացի դրանից ստեղծում ենք եւս մեկ փոփոխական, որը կարող ենք անվանել new random, դրա մեջ մենք կպահենք մեր costume number-ի մեջ գրված թիվը, որպեսզի չմոռանանք թե որ թիվն էր կրկնվել, այնուհետև մենք ամեն անգամ costume number-ի համար կընտրենք նոր պատահական թիվ, այնքան ժամանակ մինչև այն հավասար չլինի new random-ին։ Դրա համար տեղադրում ենք repeat until բլոկը, այստեղ նշում not բլոկը, նաև ավելացնում նրա մեջ հավասարը, այսինքն հավասար չլինեն new random-ը եւ costume number-ը։ Եվ այս if բլոկի ներսում կնշենք, որ costume number-ի համար նա ընտրի նոր պատահական թիվ։ Դրա համար տեղադրում ենք set բլոկը, set costume number եւ նրա մեջ կրկին նշում pick random 2-ից 4։ Իսկ add բլոկը տեղադրում ամենաներքևում, բայց այստեղ մենք բաց թողում ունենք, այստեղ if-ի ներսում վերևում չենք նշել costume number-ը, որպեսզի ստուգի հենց այդ costume number-ի պարունակությունը։ Ինչպես նաև կատարենք եւս երկու փոփոխություն, այստեղ նշենք, որ ի սկզբանե մեր repeat-ը պետք է լինի 0, քանի որ 6 անգամ է կրկնվելու այս գործողությունը, ամեն անգամ կրկնվելուց repeat-ը պետք է լինի 0, իսկ index-ը լինի 1։ Այսպես հիմա կարող ենք փորձարկել Տեսնում ենք, որ այստեղ արդեն չունենք կրկնություն, յուրաքանչյուր թվից կրկնվում է ընդամենը 2 անգամ, ոչ ավել, եւ նույնը իհարկե արդեն քարտերի դեպքում է։ Եթե սեղմում ենք, համապատասխան կոստյումն են նրանք վերցնում։ Հիմա հանենք արդեն այս փոփոխականներուն ցուցակները, որպեսզի դրանք չերևան էկրանի վրա, ու անցնենք արդեն առաջ։ Հիմա ժամանակն է արդեն ծրագրավորել այն հատվածը, թե ինչպես մենք պետք է հասկանանք քարտերը բացված են թե ոչ եւ համեմատել այդ բացված քարտերի կոստյումները։ Եկեք ստեղծենք եւս մեկ ցուցակ, որը կանվանենք opened cards, կարող է լինել նաեւ փոփոխական, բայց շատ քարտերի դեպքում նախընտրելի է ցուցակը։ Երբ սեղմում ենք մենք sprite-ի վրա, պետք է նրա համարը, այդ քարտի համարը ավելացնենք այս ցուցակում, բայց մինչ ավելացնելը մենք պետք է ստուգենք, արդյոք ցուցակում կա եւս մեկ էլեմենտ թե ոչ, որովհետեւ չպետք է 2-ից ավել էլեմենտ լինի ցուցակում։ Ստուգում ենք, որ եթե մեր ցուցակի երկարությունը հավասար է 0, այսինքն ոչ մի էլեմենտ չկա, այդ ժամանակ անպայման ցուցակում ավելացնում ենք այս քարտի համարը։ Եվ ինչպես նաև կարող ենք փոխել նրա կոստյումը, որպեսզի նա բացվի։ Բայց եկեք նախ եւ առաջ նաև նշենք, որ ցուցակը, երբ դրոշակը սեղմում ենք, այն մաքրվի։ Եվս մեկ փոփոխական ստեղծենք, որի օգնությամբ մենք ավելացնենք միավորներ, points անվանենք այդ փոփոխականը։ Ու switch costume-ը գցենք այստեղ add բլոկին, քանի որ պետք է մեր քարտը բացվի։ Հիմա ավելացնենք եւս մեկ if բլոկ, որով կստուգենք, արդյոք մեր ցուցակի երկարությունը հավասար է 1-ի։ Այստեղ նույնպես նշում ենք, որ քարտը պետք է բացվի, դրա համար տեղադրում ենք switch costume բլոկը, բայց պետք է անենք նաև հետևյալը, համեմատենք այդ երկու քարտերի կոստյումները, եթե դրանք հավասար են, ապա երկուսն էլ կանհետանան։ Հիմա այստեղ if բլոկի ներսում տեղադրենք հավասարը եւ նշենք, ինչպես ենք իմանալու, թե առաջի քարտի կոստյումը ինչ կոստյում էր, որպեսզի համեմատենք, վերցնում ենք ցուցակներից item 1 of opened cards բլոկը, քանի որ մեզ հետաքրքիր է բացված քարտի առաջին էլեմենտը։ Դրա համար նշում ենք այս ցուցակի առաջին էլեմենտը։ Մենք այս ցուցակի առաջին էլեմենտը պահել ենք առաջին բացված քարտի համարը։ Եթե մենք ունենք քարտի համարը, ապա կարող ենք իմանալ նրա կոստյումի համարը։ Դրա համար այս բլոկը տեղադրում ենք, վերցնում ենք եւս մեկ item բլոկ, ուղղակի այստեղ ցուցակի անունը նշենք random costumes եւ արդեն տեղադրենք մեկը մյուսի մեջ։ Այսպես open cards-ի միջոցով մենք իմանում ենք մեր քարտի համարը եւ այդ քարտի համարով իմանում ենք նրան համապատասխան կոստյումի համարը։ Սա պետք է համեմատենք արդեն մեր հենց նոր բացված քարտի համարով կոստյումի հետ, դրա համար կարող ենք պատճենել ընդհանրապես սա այս item բլոկը եւ տեղադրենք հավասարման մյուս կողմում։ Ստացվում է, եթե բացված քարտերից առաջինի կոստյումի համարը հավասար է նոր բացված քարտի կոստյումի համարին, ինչ պետք է անի այդ ժամանակ scratch-ը։
Բայց քանի որ մենք պետք է նաև նշենք, թե ինչ պետք է տեղի ունենա հակառակ դեպքում, եկեք if-ը փոխարինենք if then else-ով եւ այստեղ if-ի ներսում տեղադրենք այս պայմանը կրկին, այդ ժամանակ մենք պետք է ստանանք միավոր, նշենք change points by one block-ը։ Եվ նշենք, որ եթե նրանք հավասար չեն, այդ դեպքում մեր երկրորդ բացված քարտը պետք է փոխի իր կոստյումը առաջի կոստյումին, այսինքն փակվի։ Ինչպես նաև այստեղ տեղադրենք delete all block-ը, քանի որ եթե մենք երկու իրար նման քարտեր գտանք, այդ դեպքում պետք է opens card ցուցակը մաքրվի, իսկ այստեղ switch costume-ից առաջ տեղադրենք wait 0.5 վայրկյան, որպեսզի միանգամից մեր քարտը չփակվի, մենք տեսնենք նրա տակ ինչ կերպարեր, այնուհետև նոր այդ քարտը փակվի։ Եթե հիմա փորձարկենք, օրինակ եթե ընտրենք մեկ այլ քարտ տարբեր, տեսնում ենք, որ տարբերվող քարտը փակվեց, բայց մեր առաջի քարտը, որը բացել ենք, այն մնաց։ Եվ եթե ես գտնեմ ճիշտ նրա նման եւս մեկ քարտ, նրանք երկուսն էլ բացված են մնում ու մենք ստանում ենք միավոր։ Հիմա կանենք այնպես, որպեսզի երկու իրար նման քարտ ընտրելուց, միավոր տալուց բացի այդ քարտերը անհետանան։ Այժմ ստեղծենք եւս մեկ կոստյում, որը կլինի մեր նույն քարտը լրիվ սպիտակ, իսկ նրա անունը կանվանենք 0, դա մեզ կօգնի, որպեսզի իրար նման քարտերը գտնելուց հետո այդ քարտերի հետքը մնա եւ լինի սպիտակ գույն։ Եկեք ստեղծենք եւս մեկ փոփոխական, որը կանվանենք open։ Այս փոփոխականը մեզ անհրաժեշտ է, որպեսզի մենք կարողանանք իմանալ, արդյոք ունենք երկու բացված քարտ, թե ոչ։ Դրա համար open փոփոխականի մեջ երկրորդ քարտը բացվելու ժամանակ գրենք true, իսկ երբ որ դրոշակը սեղմում ենք, այդ ժամանակ նրա արժեքը կլինի false, քանի որ դեռ ոչ մի քարտ բացված չէ։ Սա օգնելու է մեզ, որպեսզի մենք կարողանանք մեր առաջի բացված քարտին դիմենք որպես կլոն եւ նրան նույնպես կոստյումը փոխենք։ Դա անելու ենք արդեն այս when I start as a clone block-ի ներքևում։ Հիմա եկեք նախ եւ առաջ այս if պայմանի մեջ ավելացնենք, որ եթե կոստյումները հավասար են, մեր այս քարտի կոստյումը նա փոխի այն սպիտակ կոստյումը։ Օրինակ եթե փորձարկենք, տեսնում ենք, որ երկու իրար նման գտնելու դեպքում երկրորդը փոխեց իր կոստյումը, բայց առաջինը ոչ, քանի որ առաջինին մենք այլևս հասանելիություն չունենք, միայն when I start as a clone-ի մեջ։ Դրա համար when I start as a clone-ի մեջ կավելացնենք forever block-ը եւ if պայմանով կստուգենք, եթե այս կլոնի քարտի համարը հավասար է բացված քարտերի մեջ գտնվող բացված քարտեր ցուցակի մեջ գտնվող առաջին էլեմենտի համարին, նշանակում է դա նույն քարտն է։ Եթե նույն քարտն է եւ open-ը հավասար է true, այսինքն եւս մեկ քարտ կա բացված, երկու քարտ բացված է, նշանակում է մենք պետք է այս կլոնի կոստյումը նույնպես փոխենք սպիտակ կոստյումով։ Card number-ը հիշում ենք, որ յուրաքանչյուր կլոնի դեպքում այն անհատական է եւ card number-ի արժեքները ամեն կլոնի դեպքում տարբեր են։ Եվ այս կլոնի card number-ը մենք համեմատում ենք բացված քարտերի առաջին էլեմենտի հետ։ Եթե դրանք իրար հավասար են եւ երկու քարտերը բացված են, երկու քարտերի կոստյումները իրար հավասար են, դա էլ ստուգում ենք opened true արժեքով։ Այդ դեպքում տեղադրում ենք switch costume to 0, որպեսզի նա փոխի սպիտակ կոստյումը։ Բայց որպեսզի դա նույնպես շատ արագ տեղի չունենա, այստեղ եւս ավելացնենք wait 0.5 վայրկյան, եւ եթե հիմա փորձարկենք, գտնենք համապատասխանը, տեսնում ենք, որ երկուսն էլ ջնջվեց։ Միայն մեր առաջինը մի քիչ ուշ ջնջվեց, այստեղ wait block-ը բարձրացնենք վերև, կրկին փորձարկենք, տեսնում ենք, որ երկու իրար նմանները անհայտացան։ Հիմա նորից փակենք այս open-ը եւ ցուցակը, ավելացնենք որևէ ետնանկար, գեղեցիկ լինելու համար եւ արդեն ամենասկզբից փորձարկենք արդեն մեր խաղը ամբողջությամբ։ Ահա եւ այսքանով մենք ավարտեցինք մեր խաղը ընդամենը 6 քարտի համար։ Եթե դուք ցանկանում եք ավելացնել քարտերի քանակը, ընդամենը կլոնների կրկնվող բլոկերի մեջ մեծացրեք թվային արժեքները, ինչպես նաեւ որտեղ որ մենք նշել ենք 6 թիվը, այդտեղ նույնպես փոխեք այդ արժեքը ձեր ուզած քանակով։ Իսկ հաղթողի եւ պարտվողի հետ կապված, քանի որ հաղթողը պարզ է, որ բոլոր քարտերը պետք է անհետանան, պարտվողի հատվածը կարող եք որոշել դուք։ Օրինակ նշեք ժամանակ կամ նշեք թե քանի անգամ է խաղացողը սխալվում։ Եվ ըստ դրա արդեն որոշեք պարտվողին։ Այսքանը, շնորհակալություն։